Սահյանը շատ ճիշտ բան է ասել։ Ես կարող էի իմ անհատնելի երազանքներով գնել յոթ երկինք ու տալ քեզ նվեր, բայց դու երկնքի կարիք չունեիր։ Ես սիրել եմ ինքնամոռաց, ինքս ինձ մի կողմ դնելով, ինքս ինձ մոռանալով, իրոք ինքնամոռաց եմ սիրել։ Ու եթե ինձ ինչ-որ մեկը ասի չկա տենց բան, ես կասեմ, որ կա, բայց չափը անցնել էլ պետք չի, որը վերածվում է հիվանդության, այ հիվանդագին սիրո, այդ հիվանդությունը մտնում է ամբողջ մարմինդ ու վերջ։ Սկսում է և միտքդ, և հոգիդ, ներաշխարհդ, ամեն ինչդ հիվանդանալ։ Դու կործանվում ես։ Այդ նույն սերը, որ աշխարհի ամենալավ երևույթն է, ընդունակ է քեզ նաև կործանելու։ Ես գիտեմ այդ սերը ինչ է անում, դրա համար այդ ստոպը ամենաճիշտ բանն է։ Ցավոք։ Դա քո միակ սերն ա եղել։ Միակ իրական սերը։